ես մտահոգում, հա, այսօր իշխանության ո՞ր քայլերն են, որ ձեզ համար մտահոգի չեն։ Ասեմ ես ո՞ր քայլեր ունեմ, ասեմ։ Շարունակենը, շատերը պնդում են, որ իշխանությունն այս արժեզրկել է հերոսներին, նրանցից շատերին կանակիտակ պահելով, շատերին դատարան հասցնելով, դուք այս մասով ինչ կասեք։ Ես հիմա եկա ասեմ ձեզ այդ հարցով, այդ կարևոր հարց է։ Ես որպես մշակույթին ներկայացուցիչ, այսպես ասեմ, ուրեմն ես գրողների միությունում 25 տարի աշխատել եմ, մի օր չեմ լսել գրող Նիկոլ Փաշինյան անուն, բայց հենց վարչապետ դարար Նիկոլ Փաշինյանը, հանգած մեր գրողների միությունում գրողներ գտնվեցին, ճիշտ ասած ես չեմ կարծացել գիրքը, գուցե և շատ տաղանդավոր գիրք է, չգիտեմ, չեմ կարծացել, չեմ կարող կարծիք հայտնել, բայց զարմանալին ինչ է, եթե 25 տարում դուք չէիք նկատում Նիկոլ Փաշինյան գրողին, միայն ժուրնալիստ էր կարծեմ, այդ ոնց եղավ այդ մեր որոշ գրողներ, հենց դարավ վարչապետ սկսեցին գովել, որ ինքը և բանաստեղծ է, և հայտնի գրող է, և չի գիտեմ, էլ տպեցին, էլ բեմադրեցին, էլ երգեցին, ինչի համար եմ սա ասում, որ մշակույթի գործիչները իրավունք չունեն քծնելու, մշակույթի գործիչները պետք է միշտ ճիշտ խոսեն, ճիշտը ասեն, քննադատեն, քննադատել չի նշանակում վատաբանել, չէ որ եթե ասենք մեկի մասին խոսում ենք ոչ թե իրան որպես մարդու, որպես անձնավորություն, այլ խոսում ենք որպես պետական գործի, որ այդ պետական գործիչը սխալ քայլեր է կատարում։ Եվ հիմա ես ուզում եմ անցնել ամենակարևոր երկրորդ հարցին, որը որ դուք ինձ տվեցիք։ Ես հիշում եմ ժամանակին, դուք դեռ երիտասարդ էիք, դա չեք հիշի երևի, Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ Լևոն Տեր-Պետրոսյանը և իր ակուսակցությունը հրեշականները փողոցում սեղանիկներ էին դրել, ցուցակներ էին դրել և ուզում էին, ուրեմն, որպեսի մարդիկ ստորագրեն, որպեսի մենք Ռոբերտ Քոչարյանին Գագայի տադրանին ներկայացնենք, մեր Արցախի հերոսին, մեր Հայաստանի նախագահին ներկայացնենք Գագա տադրան։ Լավ որ այդ ժամանակ ձեր մեր ժողովրդի գիտակցությունը այնքան բարձր էր, որ իրանք չկարողացան դրան հասնեին, ուրեմն Ալիևը մարդասպանին դարձնում է հերոս, մենք մեր հերոսին ուզում ենք Գագայի դադրան հասցնեինք։ Հիմա գնացին, այդ հին օրերը անցան, եկավ հասավ, վերջապես իրանք հասան նրան, որ ձերբակալեցին Քոչարյանին։ Բոլորը դրա մասին ասում են, որ ամոթ, որ դա սխալ է, որ դա ինչ է, այս կոմ, ես մի բան ունեմ ասելու, չգիտեմ, ես ուզում եմ դիմել այս ինչ հարցով, Ղարաբաղի ժողովուրդը, ղարաբաղցիները, հերիկչի հերոս, անունը մոռացա, չէ, ընտրությունների ժամանակ, Վիտալի Բալասյանին չընտրեցին այն դեպքում, երբ որ մենք այսօր պատերազմի եզրին ենք կանգնած, երբ շատ կարևոր էր իրավունակությունները, մեր Սամվել Բաբայանը, մեր Վիտալի Բալասանյանը, հերիկչի իրար չընտրեցին, ես զարմացած եմ Ղարաբաղի ժողովրդի դիրքից, պահվածքից, որը պետք է արդեն ոչ թե երկու տարի սպասեր, թե Ռոբերտ Քոչարյանը մինչև հիվանդանոց ընկներ բուժվելու, այլ ոտքի պետք է կանգներ և պահանջեր, որ մեր հերոսին, մեր առաջին նախագահին, որը մեզ պետություն դարձրեց, որը մեզ ամեն ինչով ղեկավարեց, երգիր պատրաստեց, որը Հայաստանը ոտքի կանգնացրեց, Լևոն Տեր-Պետրոսյանի մութ, ցուրտ, քանդուքարապ, լրիվ քանդված երկիրը ոտքի կանգնացրեց, ինքնասիրություն, թասիպ չունեք Ղարաբաղցիներ, բա դուք մի հատ ոտի չեք կանգնում, չեք ասում, որ չենք թողնում, մենք պահանջում ենք, ուղղակի պահանջում ամբողջ ժողովուրդով, էլ չեմ ասում Հայաստանի ժողովուրդը, երբ պետք է մեր թասիպը զարթնի, չեն ամաչում,
կարել է բա Ռոբեր Քոչարյանին հարցնել մինչև հիվանդանոց, աստված չանի, եթե այդ մարդում մի բան պատահի, ոնց որ են հաց բերողին պատահեց, աստված չանի, տնից ձեից հեռու անի, ես դրա վրա եմ զարմանում, մշակույթի գործիչներից բռնած, բոլոր մեր ժողովրդից, այդ ովքեր որ բոլորը կանգնում պաշտպանում են, թե մենք էս ենք, ճիշտ է անում, ինչն է ճիշտ անում, վաղը ձեր դրանն է չոգելու այդ բոլորը, աստված չանի, ձեր տղաները կգնան կզոհվեն, Նիկոլը շուրգա ձեզ ասի, գնացեք սրա նրա փողերը առեք ապրեք, կարելա զինվորի մորը այդպեսի պատասխան տալ, չեն ամաչում, մեր բոլոր մշակույթի գործիչները պիտի ոտքի կանգնեին ասեին, ամոթ քո այդ խոսքերի համար, ամոթ նրա համար, որ դու մինչև հիմա Քոչարյանին չեք բացողում բանդիտ, պիտի կանգնեն մեր ժողովուրդը, ուր է իրանց թասիբը, Ղարաբաղցիներին.